Տանաձորի քաղաքապետն իր հաշվետվության ժամանակ տեղեկացրեց, թե 2010 թվականին քաղաքապետարանի ֆինանսական գործունեությունը աուդիտ է անցել և աուդիտորական ընկերությունը որևէ խախտում չի հայտնաբերել։ Մինչև աուդիտի գնահատական տանը մենք ինքներս բյուջեն ենքան մանրամասնորեն ենք քննարկում, ենքան գումարները ճիշտ իրենց տեղում ենք բաշխում։ Ազատություն ռադիոկանի այն հարցին, թե արդյոք աուդիտորական ընկերությունը օբյեկտիվ է գնահատել Վանաձորի կառավարման ֆինանսական փաստաթուղթը, Դարփինյանը դրական պատասխան տվեց, չբացառելով թերությունների առկայությունը։ Նրանք կարդում են, ասենք, յուրաքանչյուր տողում դրված գումարը և կատարած աշխատանքը, դրված գումարը և կատարած աշխատանքը անթերի է, բայց եթե վերցնենք, ասենք, ընդհանուր քաղաքի վիճակը և քաղաքի կատարվելիք աշխատանքները, իհարկե բավականին խնդիրներ կան։ Արդյոք Վանաձորի հարկատուների գումարների ծախսման ժամանակ յուրացումներ չեն լինում, Դարփինյանն ասում է, թե ինքնանձամբ է մասնակցում ծախսերի հաշվարկներին։ Որպես քաղաքապետ ես յուրաքանչյուր խնդիր նայում եմ, վերծանում, մանրամասը քննարկում և կոնկրետ գտնում այդ խնդիրը լուծելու համար ինչքան գումար է այսօր հարկավորում, ոչ թե շուկայի ամենաբարձր, այլ միջին կամ միջինի ցածր գներով, և կոռուպցիոն ռիսկ, եթե դու չես դնում, ընդեղ կոռուպցիոն ռիսկ չի առաջանում։ Միջդեռ 2 տարի առաջ մարզի դատախազությունը քրեական գործ էր հարուցել քաղաքապետարանի նկատմամբ։ Դատախազությունը քաղաքապետարանին կասկածում էր գետերի հուների մաքրման աշխատանքներում ծախսված 12 միլիոն դրամ գումարի յուրացման մեջ, այնինչ հետագայում գործը կարճվեց, յուրացման կասկածներն իրավապահները չկարողացան ապացուցել։ Իրավապաշտպան Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակում մի շարք անօրինականություններ են մատնանշում։ Իրավաբան Արայիկ Զայլյանի բերած թարմ օրինակը Վանաձորի մարզադաշտի ու քաղաքի ծայրամասային թաղամասերից հողատարածքը ֆուտբոլի ֆեդերացիային նվիրաբերելն է, այս կապակցությամբ կազմակերպությունը դատի է տվել քաղաքապետարանին։ Արկա են, ամենայն դեպս տվյալ այդ անօրինականությունների դեմ մենք ունենք 4-5 հայց Վանաձորի համայնքի այս տարի, այդ գործերը անցած տարվանից շարունակվող էլ կան, այս տարի նախաձեռնված գործեր էլ կան։ Վանաձորի քաղաքապետն իր ու իր թիմի գործունեությունը գնահատում է բավարար, հայտարարելով, թե շատ խնդիրների լուծումը տեղական իշխանությունների ուժերից վեր է։ Վանաձորցիներից շատերը գոհ չեն քաղաքապետարանի գործունեությունից, ասում են, թե քաղաքապետարանի աշխատանքը չի երևում։ Լրիվ խարաբա։ Մոկրության հարցն հատարան։ Ելա մի դրան իշխանություն չեն տվել։ Մինակ մակրություն։ Նախ շենքերի հայատները բարեկարգեն, ասֆալտապատեն, ունենք մեր շենքի լույս անցկացնեն։ Մեր շենքի առաջը քանի անգամ էս կինը վերընկավ, ձեռքը կոտրեց, մի ուրիշը վերընկավ, ոտը կոտրեց։ Քաղաքապետի աշխատանքից գոհ եք։ Ոչ, չգիտեմ ինչ անում։ Աշխատանք չենք տեսել, որ գոհ լինենք, որտեղից գոհ լինենք։